Ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Ղազարյանը փետրվարի 26-ին ընդունել է Հայաստանում Ֆինլանդիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Կիրստի Նարինենին։ Արմեն Ղազարյանը բարձր է գնահատել երկկողմ սերտ համագործակցությունը, ընդգծելով թիրախային ուղղություններով գործընկերության ընդլայնման և փորձի փոխանակման կարևորությունը։ Անդրադառնալով վիզաների ազատականացման գործընթացին, կողմերը կարևորել են միջազգային փորձագիտական խմբի կողմից գործողությունների ծրագրի օրենսդրական և ոլորտային քաղաքականությունների շրջանակին վերաբերող առաջին փուլի հենանիշների կատարման առաջընթացի գնահատումը։ Քննարկվել են համապարփակ անվտանգության մոտեցումների ներդրման ուղղությամբ ընթացիկ աշխատանքները։ Արմեն Ղազարյանը ներկայացրել է նաև միգրացիոն կառավարման համակարգի զարգացման մարտահրավերները, անդրադառնալով վերադարձի գործընթացի և անհրաժեշտ ենթակառուցվածքների ապահովման հարցերին։ Խոսելով 112 արագ արձագանքման միասնական հեռախոսահամարի գործարկման մասին, կողմերը կարևորել են միջազգային գործընկերների ներգրավմամբ կարողությունների շարունակական զարգացումն ու մասնագիտական վերապատրաստումների իրականացումը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել նաև սահմանային կառավարման, կիբեռանվտանգության ոլորտի մարտահրավերներին, ինչպես նաև թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի ուղղությամբ միջոցառումներին։